Առաջին, այն տարածքը, քարվաճարը մասնավորապես, որը հանձնվեց, առանց որ մեկ կրակոցի, ինչ-որ ցնդաբանական արդարացումների անվան տակ, ինչ 25,000 զինվոր պետք է փրկել կյանքից, հետո 30, հետո 35, 35,000-անոց բանակով կարելի էր ամբողջ Արցախը, այլ ինչևից է, քարվաճարից է մասնավորապես սկիզբ առնում Հայաստանի ջրային ռեսուրսների ակունքների մոտ 40%-ը, Սևան լցվող, օրինակ Արփագետի ակունքները հիմա գտնվում են թուրքական կողմի վերահսկողության տակ, որը նաև Որոտանգետ։ Հիմա, այսինքն մեր ջրային ամբողջ ռեսուրսի Հայաստանի Հանրապետություն կոչված մարմնի պետության ջրային ռեսուրսների ակունքների 40%-ը գտնվում է թշնամու վերահսկողության տակ, որովհետև հանձնվել է Արցախը։